Ik kan niet eerlijk, als ik er eens rust bezorgd, zie je dat ze hard naar elkaar talen. Als ga in Jorovi, haast er een kutsjan het kapperi, je hoort dat kutsjan waar kutsjan heet nu me voor aangezien had ik het wat speter kan mijosnerit, 10 miljoen drama, drama erbij, han rein, herustan kutsjan, je april uur zag hij na drama, kogmit, hamat er hier kan het zwog, harur toen uur zag hem, na ga ik het zien. Aho. Wat er als mij het van kof tegen hem wat, je toen een kortsrat. Արցախցիների համար նախատեսվող տներից մեկը կկառուցվի ազգային ժողովի կողմից հատկացված գումարով։ Լավ չէ՞ դենք էդի։ Հա, բայց հաղորդող շրջանակներում երբեք չենք ասել։ Ասել ենք։ Նկարում էիք ապը։ Դե ավտոմատ։ Դե ախպերական ասեք էլի որ նկարում եք տղեկ, մի ոպե կանգնի դե։ Բարև բոլորին։ Սիրելի հեռուստադիտող, մենք մի շաբաթա Երևանում էինք, կրկին վերադարձանք Արցախ, Ասկերանի շրջան եւ ամեն անգամ բոլորով երբ մոտենում ենք գյուղ Դահրավին, տարօրինակ զգացում է գալիս։ Պատասխանատվության զգացում է գալիս։ Եվ վստահ եմ, մեզանից առավել այդ զգացումն ունեն այս նախաձեռնության կազմակերպիչները, հանրային հեռուստաընկերության թիմը եւ ապրելու Արցախ հիմնադրամի թիմը։ Մեզ ուշի ուշով հետևում են այն անհատները, այն կազմակերպությունները, ովքեր կատարել են նվիրատվություն 100 տուն Արցախում ծրագրին։ Եվ իհարկե վստահ եմ դուք, իսկ մեզանից բոլորիցս առավել անհամբերությամբ սպասում են կառուցվող նոր բնակավայրի ավարտին այն ընտանիքները, այն բազմազավակ ընտանիքները, ովքեր իրենց կյանքը շարունակելու են նոր կառուցվող բնակավայրում։ Այսօր մենք կտեսնենք, ինչ նոր շինարարական ձեռքբերումներ ենք ունեցել շինհրապարակում, իսկ մինչ այդ գնանք մեր իրերը դասավորենք, մի փոքր հանգստանանք եւ անցնենք գործի։ Քշի։ Մենք հարց կանեմ տան Մուտոյան, մենակ խնդրում եմ չներվայնանաս։ Շինարարական գործընթացը ինչի հետևանքով կամ ինչի պատճառով է, որ սենց դանդաղ է գնում։ Գյուղում ջուր չկա, այդ վատ լուր չի։ Այդի լուր չի, այդ իրականություն է։ Տեքստը ասես։ Հա, իսկ այդ իրականությունից երբ ենք ձեր ազատվելու։ Մյուս տարի հունիս, հուլիս, ինչ որ ժամկետ կա, վերջնա ժամկետ։ Դուք Արցախում հաղորդումը չի շուշուտ նկարեն գնալու։ Տեքստը, տեքստը։ Լավ, օքեյ։ Այդեղ չես, այդեղ։ Սիրելի բարեկամներ, ունենք լավ լուր,
Մեր նախաձեռնությանը 100 տուն Արցախում ծրագրին միացել է Arm Swiss Bank-ը։ Նրանք այսօր կգան մեզ հյուր, մենք նրանց կդիմավորենք շին հրապարակում։ Վերջ։ Երտակ։ Երտակ։ Դե շուշուտ է։ Հայկո։ Արի ես պեշկի դուրը փակ ես ախ ծուխը տուն լացվավ։ Հայկո։ Չէ կարա փագի։ Ինչ էր էլի Հայկո ջան։ Ինչա պեշկնի վարաստում։ Ելավա։ Լավա հրդեհ չբռնվեց։ Էլի այդ ունը։ Միտոն մի ոպեկ անգնի էլի, դու էլ մի անգամից սկսում ես քշել, սպասի։ Խոսք ունեմ ասելու։ Սիրելի հերոստադիտող, սիրելի բարեկամներ, մենք հիմա գնում ենք շին հրապարակ դիմավորելու Arm Swiss Bank-ի ներկայացուցիչներին, ասեմ, որ նրանք միացել են 100 տուն Արցախում նախագծին եւ նվիրաբերել են 10 միլիոն դրամ։ Շնորհակալություն։ Էլ ինչ ասեմ, ովքեր ունեն հնարավորություն, բանկեր, կազմակերպություններ, թող անեն նվիրատվություն եւ միանան այս կարեւոր գործին, մենք կդիմավորենք, կհայտնենք մեր շնորհակալությունը, իսկ մեր շնորհակալությունը սոսկ խոսքեր չեն, դրանք գալիս են թե մեր սրտի խորքից, թե այն բազմազավակ ընտանիքների, ովքեր ապրելու են նոր կառուցվող բնակավայրում։ Մենք տեսել ենք նրանց երեխաների սպասող աչքերը, մենք իսկապես տեսել ենք։ Միտոյան, չես մրսում։ Մի բան հակի, սառելու ես։ Լավնա։ Բարով եք եկել։ Մեքենան կարա քաստեղ միտեղ հարմար կանգնացնեք։ Մենք հիմա քայլելու ընթացքում մինչև հասնենք շին հրապարակ, դուք կարող եք ինձ ինչ-որ հարցեր տալ, բայց այն նեղ մասնագիտական հարցերը, ժամկետները, կոմունիկացիան, տան կառուցման ժամանակը բան արդեն այնտեղ նեղ մասնագիտական հարցերին կպատասխանի հենց մասնագետը, էլի, մեր շինարարներից մեկը, իսկ ընթացքում հլին տվեք, ես էլ փորձեմ պատասխանել, ինչը ասենք։ Քանի սենյականացում են ներ բնակարաններ։ Լինելու են 3 եւ 2։ Իմ հիշելով մոտավոր 100 քառակուսի մետրի շուրջ է լինելու 3 սենյականոցը, 2 սենյականոցը 70, 60-ից 70, այսինքն մեր շահառուները մեծ մասամբ առաջնահերթ շահառուները, բազմազավակ ընտանիքներն են, երևի սկզբից իրենց կտրվի մեծ բնակարանները, հետո արդեն էլի պատերազմի հետևանքով իրենց տները կորցրած արցախցիք, ովքեր բազմազավակ ընտանիք չեն, ասենք 1-2 երեխա ունեն, մնացած տեղերը իրենց կբնակեցնեն։ Ամենամեծ խնդիրը մեր կարծրատիպերը կոտրելն է, որ ժամանակակից աշխարհը սենց տուն առաջարկում, բայց մենք սովորենք քարից երկշերտանի բնակարանի կամ տան, այսինքն ջերմացման խնդիր եւ այլն մենք չենք ունենում ես։ Չէ, հակառակը, ավելի թեթևանում է այդ խնդիրը։ Հա։ Հա, եթե քարից տունը պետքա տակացնես 6 ժամ ու ինքը սարճում է օրինակ 2 ժամում, սա տակացնում ես 3 ժամում, որտեվ ինքը պատերը երաշխիք թերմոկառուցվածք ունեն, որ ջերմությունը հեշտ չի դուրս գալիս ու ներս մտնում, ու ավելի հեշտանում է էլի այդ խնդիրը։ Բա ժամկետների հարցնա, որ հստակ չեմ կարող պատասխանել, որովհետև հիմա նախատեսվածից մի քիչ երկարում է, բայց այս միջև տարվա վերջ նախատեսվածը ընդհանրապես նախագծի երբ որ սկսում ենք միջև տարվա վերջ ամբողջ նախագիծը ավարտենք, տները կառուցվածներ, բայց արդեն փաստ է, որ դա չի լինելու։ Ինձ թվում է, եթե հիմա խոսում ենք 1/3-ը կանգնած լինի այս տարի, այսինքն մոտ 30 տոն։ Դա էլ է մի քիչ դժվար ասել, որովհետև եթե եղանակները մի քիչ ավելի վատանան, աշխատանքները դրան շատ են դանդաղում ինչ-ինչ պատճառներով։ Էլի տարբեր պատճառներ կա, որ դանդաղում են, բայց մենք տենց լավին հավատալով են գնում, որ անպայման պետք է լինի միջև նոր տարի մի քանի ընտանիք արդեն ստեղ դիմավորի ամանորը, էլի, մենք այդ հույսով ենք։ Այդպես, ոչ, սիմբա, այդ։ Այդպես,
Խմբատ ջան, կարող եք ար ինձ լիքը հարցեր էին տալիս, մոտավորապես էի պատասխանում, կեսնեն մոռացել էի։ Ինչքան ժամանակում է կառուցվում մեկ տունը, եթե հողային ու հիմքի աշխատանքները արդեն Եթե եղանակային պայմանները չխանգարեն, էլի, ասենք։ Ամենաշատը մաքսիմում 10-ից 15 օր տևի տանիքներ հետը։ Հա։ 10-ից 15 օրվան տասկում։ Հիմքը եթե կցած է, եթե հիմքը կցած։ Նայեք, մեր հիմնական նպատակը 5 ֆունդամենտը հիմա որ կա, մեր հիմնական նպատակն է, որ միջև գոնե նոեմբերի 10-ը մենք կանգնացնենք տանիքներով։ Մեր հիմնական նպատակն է դա։ Իսկ հիմքերի հետ կապված մենք ունենք խնդիր։ Մենք առաջարկել ենք, որ հիմքերից անենք, քանի որ չգիտեմ, պետությունը որոշեց, որ հիմքերը կառուցեն իրանք։ Հիմա մենք ունենք հիմքերի խնդիր, հավատացնում եմ ձեզ, եթե իմ ամբողջ ուժով ես կանգնեմ, ես երկու օրում կվերջացնեմ հիմքերը, հետո ես եմ կանգնելու, սպասեմ։ Ես կխնդրեմ ձեզ ուշադրություն դարձրեք դրա վրա, փող հիմքերի աշխատանքը շարունակվի։ Մենք մեր դեմ հստակ դրել ենք պատասխանատվություն, որ միջև տարվա վերջ պետք է 30 տուն կառուցվի։ 30 տուն կառուցվելու համար, հավատացնում եմ ձեզ, 30 հատ պետք է հիմք լինի։ Իսկ ինչը որ վերաբերում է նրան, ասենք, այս 5-5-ը հիմքի մասին է խոսքը, իմ նշած ժամանակահատվածում մեր մոտ բոլորը հաշվարկված է 5 տունը տանիքով պատրաստ է լինելու միանշանակ։ Ունենք եղանակային խնդիրներ, բան չունեմ ասելու, լինում է եղանակ, բայց հնարավորինս չափով, թեկուզ եթե եղանակը վատ է լինում, չունենք դուրս աշխատանք, կատարում ենք ներս աշխատանք։ Հետ վարեմ, որ չսարեմ։ Ինչ տպավորություն ունեք կամ ինչ կարևորություն եք տալիս նմանատիպ նախագծերին կամ ինչ կուզեք ասեք։ Գիտեք, իրականում, երբ որ մի բան տեսնում ես հեռուստաէկրաններից այն կողմ, տպավորությունը այլ բան լինում, բայց երբ որ գալիս ես, հասնում ես տեղ, ոգևորությունը ու հույսը միանշանակ շատ է լինում ու զարթնում է։ Մենք այսօր կարծում եմ, որ դուք էլ համաձայնեք, որ լավ օր ենք ունեցել, լավ գործի համար ենք եկել, Արսիս բանկն ու ողջ անձնակազմը այս սրան նպատակը դրված գնացել է, ու մենք էլ այսօր եկել ենք, հասել ենք ստեղ, հույսով, հավատով, որ միանշանակ մեզնից յուրաքանչյուրը կարող է փոքր քայլերով գնալ դեպի առաջ, փոխել լիքը-լիքը լավ բաներ, որոնք որ մեզ դարձնել են էլ ավելի լավը, էլ ավելի ուժեղ, որովհետև մենք պետք է միասին դառնանք շատ հզոր, շատ լավատես, իրար աջակից ու կարեկից ու սրտացավ ամենակարևորը։ Երբ որ մենք կարողանանք այդ ամեն ինչը իրագործենք, վստահաբար կարոսվել են բազմաթիվ տներ, ստեղծվել են շատ-շատ լավ հայկական ընտանիքներ, այդ ամենակարևորը։ Ու երբեք որևէ մեկը չպետի հիասթափվի, հուսաթափվի ու միշտ ասի, որ ինչ-որ մեկին սպասի, պետք է այն սկսես քեզանից, ամեն մեկը սկսի ու լավ օրինակը վերցնելով գնա առաջ։ Այսօր մենք ուզում ենք, որ դառնանք այդ լավ օրինակը, որ մարդիկ տեսնեն ու ասեն, այս այսպես բան կա, մենք էլ կարող ենք դրա մասնակիցը դառնալ, բայց ամենակարևորը պետք է դու ինքդ հավատաս դրան, ինչ որ դու անում ես, որ մյուսները դրան հավատա։ Թող ամեն ինչ լավ լինի, ու լիքը-լիքը տներ կառուցվեն, ձեզ էլ լիքը մերսի ամեն ինչի համար, որ դուք էլ եք հավատում, յուղի բնակիչներ հետ միասին շփվում եք, տեսնում եք այդ դարդերը պրոբլեմները, իսկապես երևում է, որ դուք էլ ամեն ինչ գործադրում եք, որպեսզի իրականություն դառնա։ Ձեզ հնարավորությունների սահմաններ, մերսի Սոշան։ Մենք նաև մեր բանկի կոլեկտիվը գործադրի տնօրենի պարոն Գևորգ Մաչանյանի գլխավորությամբ և նախաձեռնությամբ անակնկալ ունի մեր բանկի կողմից կառուցվող տան ընտանիքին կենցաղային անհրաժեշտ բոլոր սարքերը, բոլոր պարագաները մեր կոլեկտիվը տնօրենի գլխավորությամբ պատրաստ է ձեռք բերել և նվիրել այդ ընտանիքին։ Մենք սիրով կանենք ամեն ինչ, որպեսզի այդ տան ապրող ընտանիքը որևէ անհարմարություն չզգա նոր տան հետ կապված։ Բարեկամներ, ինչպես տեսակ, 13 տան գումարը հավաքվել է։ Հավատում եմ, որ 13-ը կդառնա 30, 40, 50 և այդպես շարունակ։ Շնորհակալ ենք նրանց, ովքեր միացել են մեր նախաձեռնությանը, և իհարկե շնորհակալ ենք ձեզ, սիրելի հեռուստադիտող, որ չեք մոռանում տուն բառը ուղարկել 10:00 կարճ համարին։
Նիտոյան, իսկ Սեմ Սամվելյանին չենք հանդիպելու, մարդը $10,000 փողատվել։ Ստեղ չէ, Երևանում ենք հանդիպելու։ Իսկ մշակույթի տան հարցը, ի՞նչ է լինում։ Նախաշիվ ուղարկել է նախարարությունը, Սամվելի հետ էլ նոր հանդիպել ենք, հուսով ենք շուտով կլինի արդեն շարժը։ Հասկացա։ Հայք, մի հատ սցենարից դուրս բան եմ ուզում ասեմ, թույլ կտա՞ք։ Հա, բայց քանի տեղ ենք, եկեք մեր սիրած հին ավանդական տեղը ենք, համաձայն ես։ Համաձայն եմ, ստեղ կանգնի։ Սիրելի ժողովուրդ, ուզում եմ սցենարից դուրս մի բան ասել։ Օրինակ, որ դուք որոշել եք վերանորոգեք ձեր բնակարանը ու որոշել եք վերանորոգումը սկսել խոհանոցից։ Վստահ եմ, վերանորոգման գործընթացի ժամանակ բացվում են անկանխատեսելի շինարարական գործընթացներ, վստահ եմ, որ խոհանոցը վերանորոգելու ժամանակ բացվում են գործեր նաև սանհանգույցում։ Ինչ եմ ուզում ասել, մենք տեսանք այս հրաշալի բացատը, այսինքն այս ծրագրի նախաձեռնողները տեսան այս հրաշալի բացատը եւ նրանց մոտ գաղափար առաջացավ այստեղ սարքել բնակավայր։ Հետո առաջացան բազմիցս անկանխատեսելի գործեր։ Ջրի հարցը, ճանապարհաշինության հարցը, մշակույթի տան հարցը, սոլար անկերությունը բերեց պանելները տեղադրեց։ Մի խոսքով, բազմիցս անկանխատեսելի գործեր առաջացան։ Խնդրում եմ, հանդուրժողականությամբ զինվեք, համբերությամբ զինվեք, մի քննադատեք մեզ։ Իհարկե, գործը ինչ-որ խնդիրների պատճառով ավելի դանդաղ է ընթանում, քան մենք կանխատեսել էինք, բայց կարևորը ընթանում է։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի բարեկամներ, մենք հյուրընկալվել ենք Մհեր Սահակյանին, ով իր ամբողջ ընտանիքով տեղահանվել է Մարտունու Վազգենաշեն գյուղից եւ ժամանակավոր կացություն է հաստատել Բադարա գյուղում։ Եկեք միասին ծանոթանանք նրանց պատմությանը։ Վազգենաշեն գյուղից եմ, Մարտունու շրջանի։ Այս պատերազմից հետո գյուղը անցել է հակառակորդի կողմ։ Այդպես, ստե կացարան ենք ստացել, բնակարանով ապահովել են, ժամանակավոր իհարկե, մնում ենք ստեղ, Պատարա գյուղում։ Իսկ ո՞նց եղավ, ո՞նց տեղահանվեցիք այդ պատերազմի օրերին, ամսի քանիսին եղավ, ո՞նց տեղ, ուր մնացիք։ Ամսի 18-ից 20-ը, այդպես, ասին, որ արդեն գյուղը մերը չի, տալիս են 20-ին վերջի ժամկետ, պտի հանձնվի գյուղը, այդպես, ու ամսի 20-ից հետո արդեն գյուղը մեր է չէր, հեկան տեղավորվեցին ու վերջ։ Իսկ ինչ հասցրեցիք վերցնեք ձեր հետ։ Ու ոչի բան, մարդ չկար, ստե լրիվ Հայաստան էին, ես էի, ես էլ դիրքերում էի, ինչ հասցնենք, ոչի բան։ Որ զերոից ծառենք դրա մեծացել է, ու շատ բան ենք արել, 20 տարվա գյուղ է, 20 տարի ապրել ենք, այդքան չարչարվել ենք հարակարին ու ամեն գործ, ու այսօր չկա, ոնց չհիշես։ Իսկ երբևէ մտքովդ անցել է գնալ Արցախից, ասենք Երևանում ապրել, Հայաստանում կամ արդյոք հնարավորությունները կա այդալու, եղբայրս Ռուսաստանա կանչում է ու քանի տարի է, չէ, չկա ցանկություն այդալու, ու իմ հողնա ճիշտ է, շատ ենք տեղափոխում, այստուց ընդե, ընդուց ընդե, չենք մնում մի կետում, մանավանդ էս վերջի մի տարվա շրջանում, բայց կապ չունի Արցախը, իմ հողնա ստենզի ավելի հարմար է, ինչ Ռուսաստան։ Հենց վաղն էլ կարա մեթամ, Ռուսաստան էթալը չի, բաստե։ Ասկերանի շրջան գյուղ դահրավին ծանոթ ես եղել ես երբև ընդեղ։ Ծանոթ եմ, ճիշտն ասած, տները հլը չէին սկսել այդ տարածքում, մենակ հիմքն էր,
Ու գնացել եմ, նայել եմ։ Իսկ ոնց ես պատկերացնում կյանքը այնտեղ շարունակել, ինչով ես զբաղվելու, ոնց ես գումար վաստակելու երեխեքը դպրոցով։ Դե հլա դրա համար շուտ է մի քիչ մտածել, որ արդեն տեղավորվենք ու այդ ամեն ինչը կերևել է։ Իսկ ինչ ես ամենաշատը սիրում զբաղվել, ինչով ես սիրում զբաղվել։ Մաթեմատիկան այբինարանը գերբավեսը։ Սոս պատրաստ ես։ Երկու րոպե։ Որից հետո սա ենք ֆիքսում, սա ֆիքսեցինք։ Դրանից հետո կամերան լավ դիկ է, տես չի նայած։ Հետո միացնում ենք սարքը ու սպասում ենք, չենք կմնում։ Որից հետո կամերան միանագը, всё, միացա։ Որից հետո երբ որ ես իրան շարժեմ ծերով, տես հավի գլխի նման չի շարժվի։ Պատկերացրիս։ Ինչպես տեսնում եք, մեր Արցախի հայրենակիցները եւ մեր առհասարակ հայրենակիցները ու շահառուները ունեն երկու երազանք. խաղաղություն եւ որ նոր կառուցվող բնակավայրը արագ հասնի իր ավարտին։ Donation-ներ 51,019,508 դրամ։ Տեսնես էս 8-ը ով է փոխանցել։ 8 դրամ, հա՞։ Հա, 8։ Լուրջ։ Անանուն 1000, անանուն 1000, Անուշ Հակոբյան 5000։ Ապտա գետ եմ դարձնես։ Չէ, պիտի տանկացնեմ։ Ծելադան հաստա մարտած արտածնեմ։ Գյուղական կացված իշկական համով սպասա։ Սենց սպաս մեր տանը չենք կերը, բայց այլադան իշկականից համով ճաշեր ես։ Դու գիտեիր, որ այլադան ադի Հունաստանի անուններից մեկն է եղել ու բացի դորից Մարս մոլորակի վրա իջված կկա փոս, էլի այլադայի անունն է։ Լուրջ։ Հա, բայց հաստատ չի դեմ։ Սիրելի բարեկամներ, սիրելի հայեր, Մարսի վրա կապրենք, թե ծիր կատնի արեգակնային համակարգի երրորդ մոլորակի վրա, մենք ունենք մեկ հայրենիք, Հայաստան և հայրենիքի արցախյան հատվածը։ Եվ մեր հայրենիքի բոլոր խնդիրները յուրաքանչյուրիս խնդիրն է։ Դարերով փորձություն տեսած մեր վիրավոր երկիրը չի կարող ճանապարհի կեսից կանգ առնել։ Մեր պետության նավը պիտի նավարկվի, պիտի նամարկվի, համաձայն լինենք իրար հետ, թե ոչ, վիճենք, տարբեր աշխարհայացներ ունենանք, տարբեր մոտեցումներ, մենք բոլորս նույն նավի մեջ ենք։ Պետք է իրար սիրենք, հարգենք, ուժ տանք, թե ուտիկունք լինենք ու բարի մնանք, բարի նենցես։ Ես գնացի քնեմ տղեկը։ Հարգիշեր,